یارمورد جان است دروشه ترکه برز جوغ آورد میری گوغه میرم یک پچور چیش تا چادر ایر اینا برز اینا در شاد بارس رو تنگیز من که لسور جغای ناچه لینک من که جغای ناچه لینک ایسور آوهلی بارس من بانانم کام بارس چاستم تو ایتانو متاتزن اور دے ایران سے کاسے ہم دیت میرے میں کسو سپیچالی سارگی شر چینکل کھنے رامان یک سپاسم رامان استا چھرینگ دے گنا چھے کم متاتزن اینو میرا سم میرے کارچرا اینو میرا سم میرے فوگرا آئیکا کان دروشے میشت پتی بارچر چاچان بھی Ջորջան, մեր դրաշապքի բարձր են, բերել էին մի հատ տնգել էին մերուց բարձր է, հիմա մենք բարձրացնում ենք Էսի ձեզ ծանոթ մենք ենք, նույն տղեկն են, այդ համացածի հիթը Բայազեցիներն ենք Երևան ձա մենակ հողմի լցեք, տակը քարով ուսիլի տարեք նոր քարով ուսիլի տարեք, որ չպարկստի, հողը պարկստելու է Տավո, գնա հնդրեն տրուբի տակ են միս դրոշի տակ լավ քարեր կա, ենի հարա էլի բեր, դո են ինգնի Հա են էլ կարելա բերել դաբավի տանեցրավր են Բայց գայի կամերան պայեք, ես էլ մի հատ հող լցեի մետ դրա քոքին, իշկը Հա, բայց ոս պրցվեմ Այս է ծանեմ, թո սաղել տենա, որ ես էլ կա Նայեք, նայեք, բա նայեք, բա լավ էր, բա գիտեիք լավ, ա Գերակ, գերեք Դե թո նայեն Այդ ենց հել մեկ կայնը Այդ ամիր իմ երագույն Կայնի դավերան ասում Չարկու որբան Ո, ենքան բարձրը Այդ ենց Սերկու մետր Շատ է, ենց կա Չատ է, դավը Տասերկու մետր իրանցնա Տասերկու իրանցնա Հառա վեց ես էր Դո վեց մենակ դուսնա հողից քոնը Մերը տաշորսա Քոնը մենակ վեց հողից դուսնա տակի դաբախը Ինանց խեղջացավ, ինանց դրոշը ոնց խեղջացավ Թորում ապ, ժողովուրդ Մերը ծացավում ա, իրանց թորում էլ Այսը կայնաց, այսոր դրոշի կողը իրանց դրոշը ոնց կարաց խեղջնա Բայց, լսեք Թորում ա, դավո Այ մերը ոնց ա ծացավում